Si Deli Neves Fortune, des Assumem Paddy Paddy Louis, Fortech Paddy Louis, Fortech Paddy Jedekom, made mod for Chisnasem in Nans Carasum Hinga. I saw them Homano Tain. They sang your test, Voloshetimi Poker Starbell Vognim. I saw it Mekmek Voloshelem. Որ մի քանի գործողություն մի տեսանյութում ցույց տամ, չգիտեմ կհավանեք թե ոչ, բայց հենա գուշակեք, ջուրը լցրեցի, աղը լցրեցի, բայց երևի մի փոքր էլ լցնեմ, հետո ասել եմ, չէ, ես պատրաստում եմ իմ համար, մի հատ էլ ձեռքերս լվամ, իմ խոհանոցում եմ պատրաստում և պարտավոր ձեռքերով եմ անելու առանց ձեռնոցի։ Ուրեմն շատ հաճախակի, երբ որ ես սկսում եմ խմորի հետ աշխատել, տեսակ համեցի սառնարանից, ինձ շատ են հարցնում, չի փչանում, չի չորանում, խմորին վերաբերող տարբեր հարցեր եմ ստանում, անգամ ընդհուպ մինչև այն հարցը, որ արդյոք գույնը կփոխվի, թե ոչ, ուզում եմ հենց ձեռնոց մի անգամից համեմ ու դուք տեսնեք, որ գունափոխված ոչինչ չկա, տեսեք, սովորական հավեսով ձիկ լավ խմորա և այո, այո, եթե կրահեցի կարգելիներս, խանգան եմ պատրաստելու, այս ընթացքում հյուրեր ունեմ ու իրանց ճաշակով եմ հա պատրաստում, խմորը տեսակ, երկու րոպե մի քիչ մեկնաբանեմ ու շառնակեմ, ուրեմն խմորը ուղիղ երկու օրա թողել եմ սառնարանում, ոչ ձևնա փոխել, ոչ գույննա փոխել, ոչ անգամ խտություննա փոխել, ոչինչ չի եղել, հատ քրտնակելու պահն էլ ցույց տամ, որ տեսնեք շատ թեթև ալում եմ արել ու իրան այս հենց հավեսով կրտնակելու եմ, ու անցնենք առաջ, իմ համար խմորի հետ աշխատելը յուրահատուկ հաճույքա, շատ եմ սիրում խմորի հետ աշխատել, նամանավանդ ձեռքերով, որովհետև յուրահատուկ թերապիայա, ես թվում ա շատերդ իմ հետ կհամոզվեք, հիմա համ զրուցենք, համ խմորը սպացեմ, ուրեմն խմորը երկու օր սառնարանում ա, ոչ տեսքից հանգել, ոչ խտությունից հանգել, ոչ մի ձևի ինքը չի փոխվել, ինքանի որ պատրաստել եմ ճիշտ խտության, ու տեսեք, ինչ կան ուզում ես իրա հետ խաղա, երբեք չի վնասվի, չի փչանա, ուրեմն հարգելիներս, ոնց եմ պատրաստել, ծիծաղս պահի տակ եկավ, ինչի համար ուզում էի առաջինը ձուն նշեմ, են օրը գրարման մեջ կարթացի, որ Անահիտ ջան, ինչքան շատ եք ձու օգտագործում, եկեք համաձայն եք իմ հետ, որ բոլորս էլ խոհանոցում ինչ չկա, ինչ թվում ա չկա այնպիսի խոհանոց, որտեղ ձուն չօգտագործվի, չկա նման բան, ոնց են պատրաստել խմորը, քանի որ ես համարում եմ ունիվերսալ խմոր, իրանից պատրաստել եմ և պիլմեններ, և պատրաստում եմ խանգյալ մեր լորվա մարզում, մենք իրան խանգյալ ենք ասում, ովքեր եք ասեն թաթար բորակ, իմ մի խոսքով, նայած ով ոնցա
պատրաստում ու ով ոնցա սիրում։ Վերցրել եմ ձու, երկու հատ սովորական սառը ջուր, աղ, ալյուր ու ստացել այսպիսի խմոր։ Հիմա իրան ինչ եմ անելու, կտրտելու եմ, եռացող ջրի մեջ լցնեմ ու մատուցեմ սոխարեցով, սխտոր մածունով, այդքանը երևի տենց մանրամասը էլ ցույց չտամ, քանի որ այս ընթացքում հյուրեր ունեմ, պատրաստությունները շատ են, ընտանիքս էլ փոքր չի, դրա համար այս ընթացքում մի քիչ շատ եմ պատրաստում, և ուզում եմ ձեզ ընդամենը մոտիվացնել, որովհետև մենք հայերս միշտ էլ շնորհալի ենք, պատրաստում ենք ու շատ հավեսով էլ պատրաստում ենք, այնպես որ գնացինք։ Այստեղ արդեն հասցրել եմ մի քանիսը կտրտել, հիմա մյուսն է։ Հնդրեմ, սա պատրաստի թաթար բորակին, նույն ինքը խանգյալը, անցնենք հաջորդ գործողության։ Հաջորդ գործողությունը, որ ես անում եմ, կաթնեմ էփում, շատ բորակով կաթ, ինչպես ենք որոշում, տեսեք շշի վրա մնացել է հետքը, դրա զուգահեռ ստեղ աղացած մի սունա եմ, ինչ եմ անելու, գառնի երախ եմ ուզում պատրաստեմ, որի համար արդեն նախապատրաստել եմ սմբուկը, տեսավորականի նման ստեղ կտրելու եմ, մի քիչ աղ եմ ու տապակեմ, այս տապակի մեջ շատ եմ հալանում, հարմար կտապակ եմ, աստեղ կաթը սեպեց, ասեք ինչ սերոտ, ընտիր կաթը ընտեղ միսն ա պատրաստվում, այստեղ սմբուկը, այլ սուպ, այստեղ սոխարեցի պատրաստություն եմ տեսել, դիմա այստեղ սմբուկն արդեն պատրաստ, սա էլ խճճողակը, մի քիչ լոլիկ, մի քիչ պղպեղ, մի քիչ էլ կանաչի կավելացնենք ու խճճողակը համարենք պատրաստ, մի ջուկը ավելի ճիշտ համարենք պատրաստ, այսպես, այստեղ արդեն ծունել են, տեղել խիսնենք պատրաստում, հով հասնենք վերջնակետի, այլ արդեն պատրաստ, ուրեմն մյուս գործողությունները, որ պատրաստվում եմ անել, եգիպտացալ եմ ունեմ, դնեմ խաշվի, ինչ տխաշվի եգիպտացալ եմ, փոքրիկ խորուրդ ծանկության դեպքում կարող եք ընդունել, եթե ոչ պանիր պատրաստելու, տար բեր գիտեք բաղադրա տոնց ես կան աղաջրի իմեջում, էլ վեցը մեկում, էլ այսպես ասաց, եթե ենք կիսենք,
տարբեր բաղադրատոմս էր ասեցի, չէ, որ կարի մեջը, հիմա այս անգամ դնել եմ պանիր, ծանկություն չունեմ աղաջուր դնելու, ուզում եմ ուրիշ ձևով պահել, վերցրել եմ այսպիսի սննդի համար նախատեսված տարժա, և ուզում եմ այնպես անեմ, որ կարողանամ ճիշտ պահպանեմ, ինքը շատ համով, շատ ըմպիր պանիրա, ինչպես ենք հասկանում պանրի լավ որակի մասին, վերցրել եմ խոհանոցային սրբիչ օգտագործման, լավ թրջել եմ, շատ լավ թրջել եմ, ու այնպես արեցի, որ պանիրը տեղավորվի, տեսնում եք ինչ լավ ընտիր անցքերը տեղը պանիրա, որպես ուզում եմ, որ ինքը մնա իրա նույն համով, համը չփոխվի, հենց դրա համար իրան այսպես շորով խոհանոցային սրբիչի մեջ դրեցի, տեսակ, կտեղափոխեմ այստեղ, մյուս կտորն է, նորից էլի ունեմ խոհանոցային սպիտակ շոր, իրան լավ թապից մի քիչ ավել ենք խոնավ պահում, հարգելիներս, ու հենց ես խոնավության հաշվին է, պանիրը պիտի պահպանվի, ու եմ հասկանամ, կտեղավորեմ, թե մի քիչ կտրեմ, համ կոգտագործենք, տնտեսուհուն պետքական խորուրդներ, որ վստահ եմ նոր խոհանոց մտած աղջիկներին շատ օգտակար եղած կլինեն, բայց ոնց հասկացա, մի քիչ էլ կտրենք, տեսնում եք արտակարգ պանիր եմ դնել, սա էլ էստեղ, հիմա իրան հերմետիկ կպակեմ, կթողեմ սառնարանում, ու նույն իրա համով, հոտով, նույն կառուցվածքով օգտագործելու եմ, ինքը չի փչանում, տեսքի չի ընկնում, համից չի ընկնում, ոչինչ չի լինում, մի խոսքով, սիրելիներս, այսօրվա օրս խոհանոցում անցավ այսպիսին, երբեմն, երբեմն որոշել եմ տեղադրեմ նաև այսպիսի մի քանի գործողությունը մի հոլովակում բլոգ, որ մի փոքր տարբերվեմ, մինչև այսպես ասած ֆորմատը փոխեմ, այնպես որ այսօրվա համար էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, ինչքան ուզում ա ձեզ ասում էի բարեգիշեր, բայց այս պահն էլ, հա, ուզեցա ձեր հետ կիսեմ այս ապսեմբերի, բայց սա մեծ կլնի, դե Ալեքսնա ասմա մամա կուկուրուզ բեր, որ ուտենք, այնպես որ հելը գրառումներ եմ գրեք, տեսնեմ էլ ովքեր են, այս համովությունից սիրում, ովքեր ասմա գիրացնում ա կուկուրուզը,
եգիպտացորենը, բայց թե ինչն էլ շատ օգտագործես կգիրացնի, մեկ-մեկ կարելի է համտեսել, համեցեք։